Շաբաթօրը ախալցիքի լավագույն բժիշկները Նինոց Մինդայի շրջանի հերավոր փոկագյուղում անցկացրեցին անվճար բուժհետազոտություն։ Այս ամենը նախաձեռնել էր Վրաստանի խորհրդանի պատգամավոր Հենզել Մկոյանը համաձայնության գալով Վրաստանի առողջապահության աշխատանքային սոցիալական ապահովության նախարարության հետ։ Ինչպես տեղեկացրեց առողջապահության նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտի ղեկավար Ապտանդիտ Ալակվազեն, հետազոտություններ կատարվել է քիթ կոկորտականջի, թոքերի, նյարդի, սիտանոթային, մանկական շաքարախտի, ինչպես նաև մի շարք այլ համակարգի ֆունկցիոնալ վիճակի գնահատման հետազոտություններ։ Ჩვენ ხშირად მართავთ ეს გასაქცევს, იმიტომ რომ ეს უწყობს ხელს სამედიცინო ხელმისაწვდომობის გაზრდას მოსახლეობაში და ძალიან მნიშვნელოვანია ჩვენი მოსახლეობისთვის, რა. ვიცით, რომ ძალიან ბევრი პროექტი დაიწყო ჯანდაცვის სამინისტრომ და ვფიქრობ, რომ ეს არის ერთ-ერთი ხელშეწყობი მისი, რომ მოსახლეობამ უფრო აქტიურად მიიღოს მონაწილეობა გამოკვლევებში და გადამისაფრდნენ შემდგომ შესაბამის კლინიკებში. ეს პროექტი ჩვენ დაიწყეთ შარშან და მთელი წლის განმავლობაში ფაქტურად ოდესაც სამთარია მაგდოს არის ხოლმე წყვეტა, თორე ეს მიმდინა ანუ მუდმივად კვირაში ერთხელ ან თვეში რამოდენიმეჯერ კეთდება სხვადასხვა რეგიონში და მთელ საქართველოს მოიცავს. Անցկացվող հետազոտությանը Փոկայի եւ Հարակից գյուղերից մասնակցեցին ավելի քան 300 բնակիչ՝ տարբեր գանկատներով։ Ըստ բժիշկների դիմաց քաղաքացիների մոտ գերակշռում է սիտանոթային, շաքարային դիաբետի, ինչպես նաեւ ճնշման խնդիրները։ Բժիշկները նաեւ տեղում իրականացրեցին գործիքային եւ լաբորատոր հետազոտություններ։ Բուժզննման մասնակցող բնակիչները հայտնեցին իրենց շնորհակալական խոսքերը բոլոր նրանց, ովքեր կազմակերպել էր այս հիանալի գործընթացը։ Հանձինս խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանը։ Շնորհակալություն կազմակերպողներից շատ գոհենք, որ կազմակերպել ես գիտեմ Հենզել Մկոյանը կազմակերպել, շատ-շատ շնորհակալ ենք, լավ աշեցին, ուրախ ենք ամեն ինչի համար։ Իմիջալոց ասեմ, որ ամեն հարցերում մենք օգնել եմ եզի աջակցել է, մենք իրանից գոհենք, գոհենք նաև մեր այս աշխատող խմբից։ Անպայման, անպայման, որովհետև ոչ պունկտ ունենք, ոչ բժշկություն կա, ոչ էլ ինչ բան այստեղ։ Պետք է գոնե ամիսը մի անգամ, գոնե այնպես էլ որ աշեն։ Ես գնացել եմ օրթաճալա աշկերիս համար օպերացիային, դեվել 700 լարի ուզեց, դեվե գնաց 2000 լարի ուզեցին, հնել բժշկասով օպերացիա կարիք չկա, դեղդի կաթասնենք։ Նման բարեգործական ակցիա խորհրդարանի պատգամավոր առաջին անգամ չէ, որ իրականացնում է։ Ընդամենը 3 ամիս առաջ կրկին նրա նախաձեռնությամբ քաղաքում իրականացվեց բուժ հետազոտություն, որտեղ իրենց հիվանդության գանկատներով դիմեցին ու հետազոտության անցան քաղաքի գրեթե ողջ հասարակությունը։ Շրջանի վարչության պետ Գագիկ Կասյանն էլ նշեց, որ կարծում եմ, սա մեծ հնարավորություն է մեր բնակության համար, որ անցնեն անվճար խորհրդատվություն ու բուժ հետազոտություններ։ Ինչպես նաև տեղում հիմանները կարողացան բուժզննումից հետո անվճար ստանալ բժիշկների կողմից նշանակված դեղերը։ Մեր պատգամավորի Հենզել Մկոյանի աջակցությամբ Ախսխայի ռեգիոնից, ավելի ճիշտ Ախսխայի կենտրոնական հիվանդանոցից 10 բժիշկ հրավիրվել են Փոկագյուղ ձերի բժշկական ուժումներ անցկացնելու համար, որոնք հիմնականում առավոտվա ժամը 11-ից մինչև վեճը 6-ը սպասարգելու են բնակցանը, տեղի բնակցանը, բացի սրանից ուզում եմ ասեմ, որ լինելու են տարբեր գյուղերում նորից այսպիսի հանդիպումներ, այսպիսի միջոցառումներ, որոնք հիմնականում ուղղված են, համաձայնեցված է Վրաստանի առողջապահության մինիստրի հետ, բժիշկները իրենքի, իրենց միջոցներով, դեղորայքով գալու են, ստուգելու են, դեղամիջոցները տալու են, անալիզներով հանդերձ, այնպես որ այսպիսի միջոցառումը կազմակերպված այսօր Փոկայում։ Ես կարծում եմ, որ բնական է կաջակցի, որովհետև գոյություն ունի Վրաստանի Հանրապետությունում, գոյություն ունեցող հանրային ապահովագրությունից բացի, որ ասենք
տրվում է տարբեր բնույթի վիրահատությունների ժամանակ այստեղ ուղագի առանց գումարի, առանց մի կոպեկ փող ծախսելու իրենց դրան առաջ, այսպես եթե ձևակերպենք, գալիս են առանց որևէ մի կոպեկ փող ծախսելու անցկացնում են իրենց ստուգումները։ Այնպես որ բնական է, որ բժշկական ստուգումները, որոնք որ անցկացում են, ասենք, տարբեր հիվանդանոցներում, սկսած Նինոց Մինդախալ, Կալագախալ, Սխիա և Հանրապետության մայրաքաղաքի տարբեր հիվանդանոցներում, բնական է, դա բավականին ֆինանսական ծախսեր պահանջում է, իսկ այստեղ արդեն բժիշկներին հրավիրել բերել գյուղի ադմինիստրատիվ շենքում, անցկացում են բժշկական այս ստուգումները, հետազոտությունները, բացի դրանից տալիս են ձերի ցավազրկող և տարբեր բնույթի դեղամիջոցներ։ Բնական է, որոշակի ֆինանսական ծախսերից բնակչությունը ազատվում է։ Հիշեցնենք, որ հետազոտությունը իրականացվել է պատգամավոր Հենզել Մկոյանի նախաձեռնությամբ համատեղ Վրաստանի առողջապահության նախարարության հետ։ Մեզ հետ հեռախոսային հարցազրույցում պատգամավորը հավաստիացրեց, որ նման ծրագրերը կրելու են պարբերական բնույթ՝ ի օգուտ իմ շրջանի բնակչությանը։